Impact ակումբները շատ կարևոր են այն իմաստով, որովհետև նրանք խմբավորող, համախմբող բնույթ ունեն։ Նրանք համախմբում են երիտասարդներին, մեկ միասնական թիմ են ծառքում և երիտասարդները սկսում են հոգտանել իրենց համայնքի մասին, հոգտանել մեկը մյուսի մասին, ձևավորում են հոգատար վերաբերմունք համայնքի նկատմամբ և իրազեկ վերաբերմունք համայնքի նկատմամբ։ Impact ակումբին հաջողում եմ հենց առաջինվանից, արդեն 2 տարի այն գործում եմ։ Սկզնական շրջանում հաճախում է ուղղակի հետաքրքրությունից ելնելով ժամանակի համար, բայց հետո երկար ժամանակ հաճախած հետո հասկացա, որ այն իսկապես կարող է ինչ-որ բան տալ։ Դպրոցից այն տարբերվում է նրանով, որ տալիս է ինձ ոչ ֆորմալ կրթություն, ու իմ կարծիքով դա իմ կյանքում իսկապես կարող է ինչ-որ բան փոխել։ Սրտական ակումբին մասնակցում եմ արդեն 2 տարի է։ Սկզբից, որ նոր է եկել ընթաց, չէի կարողանում ասել այն, ինչ որ ես էի ցանկանում, ունեի քաշվածություն, իսկ հետո սկսեցի երկու երեխաների հետ ավելի լավ շփվեցի, սկսեցի այդ ամենից ձեռք բացատրել։ Ցուցանակներ փակցնելու ժամանակ մենք շատ աշխատեցինք, գիշեր-ցերեկ համարյա փակցնում ենք, և ես օրինակ ծառայեցի իմ ընկերներին, որ նրանք էլ հաճախ են Impact։ Ես հաճախում եմ Impact, քանի որ այն հնարավորություն է տալիս ինձ կատարել մի շատ ծրագրեր իմ համայնքի համար։ Եթե չլիներ Impact-ը, ես ժամանակս կհամեմատեմ։ Ես հաճախում եմ Impact, որովհետև այնտեղ ձեռք եմ բերում նոր ընկերներ և համայնքիս համար լավ գործեր եմ անում։ Առաջի անգամ, որ Impact-ի հետ հանդիպեցի, ի ջղային լարված վիճակում էի, երեխաները որ եկան նստեցին, ամբողջ մթնոլորտը փոխվեց։ Եվ այդ օրվանից մենք համագործակցում ենք։ Ուրեմն երեխաները, եթե մենք խնդիր ունենք, թեթև հարցեր ենք ունենում, որ երեխաները կարող են մենք զաջակցել, մենք դիմում ենք Impact ակումբ։ Կան առաջ մարդիկ այն, կարիմ հարցին Շահումյանը, որ նա բանա, չէինք իմանում, որ ինչ ասենք, բայց մի ուս լրիվ արտակարգ ձևով գրվածա մարդիկ ալիս են, թե գուս անծանոթները գիտեն, որ փողոսնա Սպանդարյանը, որ փողոսնա Տիրյանը, որ փողոսնա Շահումյանը։